Եվ այս պահին Թել Ավիվից մեզ է միացել Իսրայելի հայեր թերթի գլխավոր խմբագիր Արտյոմ Չերնամորյանը։ Պարոն Չերնամորյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության և մեզ միանալու համար։ Նախ Ադրբեջանը վստահ եմ հետևում եք վերջին օրերին սահմանային լարվածությանը զուգահեռ նաև տեղեկատվական իսկական դիվերսիա իրականացնում։ Հեղեղված է համացանցը ադրբեջանական զինտեխնիկայի Հայաստանի և Արցախի սահման կուտակումներով և նաև դրան ակտիվորեն անդրադառնում և լուսաբանում է նաև թուրքական մամուլը։ Այս առումով ըստ ձեզ իրավիճակը որքանով է մոտ լայնածավալ պատերազմին։ Բարև ձեզ, շնորհակալություն այս հնարավորության համար։ Իրոք, երբ որ հետևում ես, ասենք, այս իրադարձություններին, մտածում ես, որ գուցե հենց հիմա ուզում են ադրբեջանցիները նոր պատերազմ սկսել, սակայն այստեղ հարցը թե պատրաստ են նրանք նման լայնածավալ պատերազմ սկսելու մեր դեմ։ Գուցե սա ուղղակի մկանների ցուցադրություն է, գուցե սա ուժի ցուցադրություն է մեր սահմաններին, այս պահին դժվար է ասել։ Նախկինում, երբ որ նրանք տարբեր տեսակի զորավարություններ են իրականացնում, այդ զորավարությունների արդյունքները ցավոք սրտի մենք շատ լավ գիտենք։ Եվ այսօր, եթե չեմ սխալվում, նորից զորավարություններ են ուզում անցկացնել, և հնարավոր է, որ այդ զորավարությունները վերածեն մեկ այլ տեսակի հարձակումների։ Սակայն չեմ կարծում, որ լայնածավալ մեծ պատերազմի այժմ Ադրբեջանը կհամարձակվի իրականացնել, որովհետև անկախ նրանից, որ այս վերջին օրերից կրկին Իսրայելը շարունակում է նոր տեսակի զինատեսակներ, վերջին օգոստոսի 15-ից մինչև սեպտեմբերի 5 ընկած ժամանակահատվածում 5 օթանավ զենք է տեղափոխվել Իսրայելի հարավից Ուվդա օթանավակայանից դեպի ուրեմն Ադրբեջան, սակայն երբ որ նայում ես, ասենք, ծավալները, մեկ Իլ-76-ը, որը ունի Սիլկվեյ ավիաընկերություն, այս տրանսպորտային ադրբեջանական պաշտպանության նախարարության, Իլ-76-ը չեմ կարող ասել, թե կոնկրետ ինչ մոդիֆիկացիա է, բայց 28-ից մինչև 60 տոննա պեր կարող է Իլ-76-ը տեղափոխել, և ասենք 5 օթանավ, ենթադրենք 50 տոննայով որ վերցնես, ասենք այդքան էլ մեծ քանակությամբ զենատեսակ տեղափոխելու մասին չեմ կարող ասել, սակայն որ կես ժամանակակից են իսրայելյան զենքերը, սրանում կասկած իհարկե չկա։ Հասկանանք, պարոն Չերնամորյան, Իսրայելը, որի մասին դուք իդեպ նշեցիք, 5 իսկապես թռիչք է իրականացրել օգոստոսի 15-ին, 29-ին, սեպտեմբերի 1-ին, 2-ին և նաև 1 թռիչք էլ սեպտեմբերի 5-ին, ընդհանրապես զուտ, այսպես ասած, տնտեսական, ֆինանսական շահեր է դրանով սպասարկում, թե նաև քաղաքական, աշխարհքաղաքական, ես նկատի ունեմ, որովհետև կադրերը, որոնք հանդիպում են համացանցում, այն զինտեխնիկայի վրա նշված, օրինակ, մեկնաբանվում են, որ սա նաև ուժի ցուցադրում կարող լինել Իրանին ուղված։ Այս առումով դուք ինչպես կմեկնաբանեք։ Վստահ եմ տեսել եք այդ կադրերը։ Այո, տեսել եմ, եւ գիտեք ինչն է հետաքրքիր, այս վերջին ժամանակներս բավականին ակտիվացել է Իրանը մեր Դավուր Արևելքում Խեզբալայի հետ հանդիպումները, գախնի հանդիպումները, եւ Հասան Նասրալան վերջերս հայտարարությունը, եթե հիշում եք, հանդես եկավ, որ խոստացավ պատժել Իսրայելին, եւ այստեղ նաև գործի դնել Համասը Գազայի գոտուց Իսրայելի տարածքները հրկիրակոծելու հետ կապված, այսինքն Իսրայելի օդուժը F-35-երը պարբերաբար ռմբահարում են Դամասկոսի օդանավակայանը, և ինչպես գիտեք, Իսրայելյան հետախուզությունը շատ լավ է աշխատում Սիրիայում, և ցանկացած, ասենք, Իրանից ստացված հրթիռներ, որոնք կարող են հարվածել Իսրայելի տարածքին, անմիջապես նույն օդանավակայանում Դամասկոսի ոչնչացվում են, և սրանով իսկ նաև Իսրայել ուզում է մեսիջներ ուղարկել Իրանին, որ այ երբ որ դու խոսում ես իմ տարածքում իմ սահմանների մոտ սրել իրավիճակը, նույնը կարող է տեղ ունենալ հենց քո սահմանների մոտ հոգտի տակ։ Սա նաև կա, բայց դուք լավ գիտեք, որ ասենք ճիշտ է, սրանով Իսրայելը մեսիջներ ուղարկում Իրանին Ադրբեջանի միջոցով, բայց Ադրբեջանը երբևէ այս մեսիջները չի վարանել օգտագործել Հայաստանի դեմ, և այլ զինատեսակները, որոնք որ գուցե շատ դեպքերում նաև ուրեմն Իրանին ատամ ցույց տալու համար էր նախատեսված, մեծամասամբ օգտագործում է, գիտես ինչու, այսինքն շատ եմ գիտես ինչու, հայերի դեմ։ Եվ նաև հասկանանք, ինչ օգնող ու խանգարող գործոններ կան այս պահին Բաքվին, որպեսզի նա լայնածավալ պատերազմ սկսի։ Ես նկատի ունեմ նաև աշխարհքաղաքական լանդշաֆտը, որն առկա է։
Նախ տեսեք, ամերիկյան զորավարությունը, որպեսզի սեպտեմբերի 11-ին տեղի ունենան Հայաստանում սամիթ, երկրորդը եվրոպական դիտորդներին ներկայացնա Հայաստանի սահմանին, ճիշտ է, Ալիևը մեկ փորձ արեց, համարձակություն արեց եվրոպական դիտորդներ լինելով Հայաստանի սահմանի վրա սեպտեմբերի 1-ի հայտնի դեպքեր, երբ որ բացահայտ հարձակում կատարեց Հայաստանի սուվերենության նկատմամբ, սակայն եվրոպական դիտորդները սա արձանագրեցին եւ չեմ կարծում, որ եվրոպական դիտորդների համբերության բաժակնելը մի օր լսվելու եւ եվրոպական պետություններն անկասկած քայլեր կատարելու են, նամանալով երբ որ Հայաստանը արագ կարգով պետք է հրոմի ստատուտը ուրեմն վավերացնի ազգային ժողովում, ես սրանից հետո արդեն մեր ձեռքերը անմիջապես կազատվեն եւ սկսած ռազմագերիներից Ալիևին որպես ռազմական հանցագործ ճանաչելու, Հաագայի դատարան, միջազգային դատարաններ դիմելու հետ կապված, այսինքն բավականին լուրջ գործիքներ ունենան գործիքակազմ, եւ ես չեմ կարծում, որ այժմ հասնացել այն վիճակը, որ Թուրքիան ինչքան էլ որ համակրի եւ կանաչ դրոշակցույց տա Ադրբեջանին, Թուրքիան լուրջ խնդիրներ ունի եւ մեծ սպասելիքներ ունի արևմուտքից իր տնտեսությունը վերանորոգելու, այդ հարյուրավոր միլիարդավոր դոլարների երկրաշարժի կորիզները համալրելու հետ կապված։ Ինչ մնում է Ռուսաստանին, Ռուսաստանը միայն կարող է, քանի որ Պուտինը իր հայտնի իր ասենք վարկագծով, որ այսօր մի բան է ասում, հաջորդ օրը մեկ այլ բան, երրորդ օրն էլ անում է լրիվ մեկ այլ բան, կարող է Ադրբեջանի դիկտատորի հետ լեզու գտնեն եւ ինչպես որ ինքը անտեսեց ոչ քաղաքակիրթ աշխարհին եւ հարձակում գործեց ասենք Ուկրաինայի վրա, ոչ թե նրա կարող է Ադրբեջանի դիկտատորին ասի, ասի ես քո ուստին կանգնած եմ, քո հետ եմ, տերն եմ, Հայաստանի նարի երկուսով պատժենք։ Մանավանդ տեսել եմ կադրեր, երբ որ Ադրբեջանի այս կուտակումները որքան ռուսական մագնիշի կամազներ տեսանք վերեքը այդ V նշանը արված, այսինքն սա ինչ է նշանակում, որ մեր ռազմավարական դաշնակիցը համար մեկ հապտի բարեկամ երկիրը անմիջականորեն աջակցում է Ադրբեջանի մեր վրա հարձակում կատարելու համար, բոլոր կադրերը տեսել ենք եւ ես չէ որ պետք է սա ապացուցեմ։ Շնորհակալ եմ պարոն Չերնամորյան այս հնարավորության եւ հետաքրքիր մեկնաբանությունների համար։ Մեր հեռուստադիտողներին էլ ես հիշեցնեմ, Թել Ավիվից մեզ էր միացել Իսրայելի հայրերի թերթի գլխավոր խմբագիր Արտյոմ Չերնամորյանը, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։